Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախանդրական քարոզարշավ։ Արցախի մանրադեղանուններ։ Մայրապետ ամրոց։ Հայկական ինքնություն։ Դերսին։ Արցախի Արդակին գործոստ նախարարությունը Արցախանկազե Բաքվի առաջարկին։ Երգրաշարժեն երկար ժամանակ անց Սամոսադի մեջ կուտակված փլադակները դեռ չեն հերացված։ 1921 թվականի այս օրը Սողոմոն Թելերյան քնթագահարես Թալիաթ Փաշան։ Ֆրանսայի մեջ մեկնարկած է հայ ֆիլմի հարյուրամյակին նվիրված բեդագան միջոցառում ներոծրակի։ Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի եթերով մեկնարկած են Արեմտյան Հայաստանի խորհրդարանական ընդրացություներու տեխնազուներու փանավեջերը, որոնց կմասնակցին 4 տեխնազուներ Վալենսիայի շրջանեն, Դարակիր Հայության եւ Ներգա Հայաստանի Հանրապետության հայերու մեծ մասը, որոնք եկած են Արեմտյան Հայաստանի մեր երկրի ད་արբեր շրջաններեն՝ Մուշեն, Վանեն, Խարբերթեն, Դիկրանագերդեն, Մալաթիայեն, Սեփաստիայեն, Էրզրումեն, Բիթլիսեն, որոնք այժմ բռնազավթված են Թուրքիո գողմը։ Հայաստանի այս հինավուրց տարածքին գավակնի բնիկ հայ ժողովուրդը ներգայացնող Արևմտյան Հայաստանի իշխանությունը, որը հաստատել մեր հողերուն նկատմամբ իրավունքի մասին կարևորակույն փաստաթուղթով 1920 թվականին բետություներու կողմէ ծորակրված անժամանցելի Սևրիի ճշնակիրով։ Արևմտյան Հայաստանի մեջ խորհրդարանական ընդրութունները՝ ըստ Անփոփվին Տեկդեմպերի 23-ին, որուն կմասնակցին ավելի քան 110 տեկնազուներ։ Պատկամավոր դառնալու համար անհրաժեշտ է հավաքել 80 քվե, սակայն արդեն ավարտած է Տեկնազուների հայդերու ներգայացումը։ Մարտի 9-ին, ժամը 10-ն 9-ին, Արեմտյան Հայաստանի խորհրդարանը Փանավեջ գազմագերբաձե քորձոխ նախակա՝ պատկամավորության Տեկնազու Արմենակ Աբրահամյանի հետ։ Խորհրդարանական ընդդրությունները Տեկնազուներուն թվին 4 հոկի ներգայացուցած են բալանսի շրջ찬ը՝ Խոսրով Իլիոզեր, Սիմոն Մելքոնյան, Հովհաննես Մանուկյան եւ Գրիգոր Ամիրզայան։ Այս շորս տեխնազուները, ինչպես նաև արևմտյան Հայաստանի քաղաքացի Ժոর্জ Երեցյան, մասնակցած են Zoom ալիքով հերարցակվող բանավեճին՝ Bourles Valansi Armenia մշակութային միության Գետրոնագայանին։ մեջ. Այն շատ փած բանավեճեր, բազմատիվ հարցերով եւ փածադրություններով։ Ստեփանագերդեն մոդավորաբես 14 կիլոմետր հեռավորության վրա գտնվի Ասկերանի Փերթը, որը երկու գողմերեն շրջապատված է Gargard Kedi Hovidov-ով։ Einheitն ի նաև մայրապետ անունով։ Հատկապես աշակრავ է Փերթի ճշտպանական ամուր գառուցվածքը։ Փերթն ամրացած է գրքնաբարիստներով եւ ունի բարձր շրջանացեւ աշտարակներ։ Ասկերանի ամրոցը գազմված է երկու համալիրներե՝ Ծախագողմյան, հյուսիս արևմտյան եւ Աչագողմյան հարավ արևելյան։ Ամրոցի բարիստներն ունին 2 մետր հաստություն եւ 9 մետր բարձրություն։ Որբես դիտագետ զարայող աշտարակներն իրար գمیانան նեղ միջանցքներով։ Ասկերանը որպես զորանոց խայություն ունեցած է 18-րդ դարու գեսերեն։ Այն կարևոր դեր խաղացած է Շուշիի իշխանության կորձին մեջ։ Փերթը մեծապես վնասված է Արցախյան բادرազներու դարիներուն։ 1937 թվականի մայիսին Թิร์կական Կառավարությունը որոշում ընդունեց վերջնականապես ճնշել Դերսիմցիներու իբր թե աբստամպությունը։ Իրականության մեջ նបադագը Դերսիմի գիսանցախ Զազա եւ Ալևի արևի ցեղերը հնազանթեցնելն էր։ Այս իրադարձությունը կարևոր էր մեզի հայերուս համար նաեւ այն պատճառով, որ հայերու թեմ իրականացված ցեղասպանության հիմնական հանգրվանեն յետք Դերսիմի մեջ աբաստան կդաձային բազմաթիվ հայեր։ Արևմտյան Հայաստանի pedagan հերոստագայանը գներգայացնե քանի մթիպված դեղի ունեցածին mass-ին։ 1930-ական թվականներու սկիզբները դերսիմցիները վերջնականապես հбаդացնելու նպատակով թրքական իշխանությունները որոշեցին օգտակorձել վերապնագեցման mass-ին օրենքը։ Դեր سیمտիները 벳կե դեղահանվ էին եւ վերապնագեցվ էին փոքր ասյո արևմտյան դարբեր շրջաններու մեջ իսկ քրդաթավ շրջաններուն մեջ բնագություն MIDI հաստա ձեր բալկաններեն ներքահաղտած թրքական դարը Փաթի անգե ցեղերուն ողջ անշաշ քույկը MIDI բռնակրավ էր եւ բաշնվեր բալկաններեն ներքահաղտած թուրքերուն Այս սไկլով ղարավարությունը գճանար մեկ կողմը երկրի արևելյան շրջանները բնագեցնել հուսալի թրկական դարով, իսկ մյուս կողմը գանխել քրդական նոր հնարավոր աբստամբությունները։ Այս ցրակիրը Տերսիմի մեջ ղամ ինչպես կեմալականները վերանվանadzeին, Թունջելի մեջ մեծ ուզումներու արիթանտիացավ։ Շուտով ոչ Տերսիմը հայտնվեցավ աբստամբության գրագի մեջ։ Անգերեգավարեր Սեյիդ Ռզա, որ տարածաշրջանին մեջ հեղինակություն ունեցող Ալևի ցեղաբետներ엔 մեկն էր։ 1936 թվականին Քեմալ Աթաթուրքի առաջարկով Դերսիմի հարցը գմծվի Թամջի Փակ Նիստի օրակարգ։ 1936 թվականի նոյեմբերի 1-ին Թամջի Փաթման ժամանակ Աթաթուրք Դերսիմին վերապերյալ իր զégույցին մեջ əսած է։ Մեր ներքին քորձերուն մեջ ամենեն կարևորը Դերսիմի խնդիրն է։ Անհրաժեշտ է ամեն քինով արմադախիլ ունել այդ սարսափելի ធីրախագույդը։ Այս հարցին վերաբերյալ աշտաբ միջոցներ ցերն արգելու համար ղարավարություն նոշ դված է լայն իրավասություններով։ Արցախի արդակին գործոց նախարարության արցականքը Բաքվի առաջարկին։ Իբադասխան Ադրբեջանի եւ Արցախի նERGայացուցիչներուն միջև հանդիպում գազմագերբելու մասին Ադրբեջանի Հանրապետության նախագահի աշխատազգմի առաջարկին գհայտնենք, որ Արցախի Հանրապետությունը հավատարիմ է անցյալին հայտնած իր ծիրկորոշման առ այն, որ նման հանդիպումներ կրնան դեղի ունենալ Ռուսյո Խաղաղաբահներու միջնորդությամբ, նույն վայրը, ինչպես ցույն տվագանի Մարդի Մեգին, մարտահարիղան յենտագարուցվացկային տեխնիկական հարցերու շուրջ առանց անոնց անհարգի քաղաքականացման միևնույն ժամանակ կհայտնենք որ Փերτσորի ճանապարի փակ լալն ու մարտասիրական ճկնաժամի շարունակումը անընդունելի են եւ ոչ մեկերթ կնպաստեն բանակցային փարենը բաստ մտնող լորդի ձևավորման Համոզված ենք, որ Ադրբեջան պետք է պատշաճ կերպով իրականացնի, ինչպես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երագոմ Հայդարարության պստանցած բարդավորությունները, այնպիսալ արթարաթադության միջազգային դادرանի որոշման բանաչները ձերծ մնալով ուժի կամ ուժի սпарնալիքի գիրարում են եւ միագողմանի արավելաբաշտական մոդեցումներ են։ Ինչ կերպ է Բարի Ադրբեջանա Արցախյան Հագամարդության ղարքավորման քաղաքական հարցերուն, հիշեցնենք, որ Արցախը հավատարիմ է Հագամարդության համաբարբակ ղարքավորման ուղղված փanakցություներուն, որոնք պետք է դերի ունենան միջազգային օրենքի ճանջծված եւ հաստատված ծեվաչափով, գողմերու հավասար իրավունքերուն եւ ըստանցնած բարդավորություններուն դադարման միջազգային երաշխիքներու արգայության պայմաններում մեջ։ Արևմտյան Հայաստանը նույնպես պետք է մասնակցի Արցախի մեջ դերի ունեցող փanaktsային կորձընթացներուն, քանի որ 1920 թվականին իվեր Արցախը ջանջծված է ընդանուր Հայաստան Պետության անկախ դելի մաս։ Արևմտյան Հայաստանը Թեմ գարդահայդվի նոյեմբերի 9-ի յերագոմ հայդարարություն, քանի որ անոր ճաշտոնաբես չի մասնակցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը։ Ինչ կվերապերի մարտահարստիրական ճկնաժամին, հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանը որբես միջազգային իրավունքի չադակով, բազմիցս պաշտպանած է ոչ միայն ողջ Հայաստանի, այլև Արցախցի փախստականներու իրավունքները <th>դեր բանալով Ադրբեջանի թեմ։ Մենք կդադաբարտենք Զավթիջ Ադրբեջանի քորձողությունները, որոնք կդանին փագուղի։ Արեմդյան Հայաստանի Սամոսատ նահանգի դիլքան քյուղը նույնպես դժաճ է ավերիչ երկրաշարժերուն հետևանքով։ Քյուղի քրեթե բոլոր բնագիճները ըստիպված եղած են քաղտել, իսկ մնացյալը սեփական ուժերով մակրաց եւ փաթաձեն քյուղի ճանաբարը։ Ցավալի փաստ է, որ բադկան մարմինները դակավին չեն հերացուցած քան թված շինություններով փլադակները։ Սամոսադնանքի փնագիչները ընդհանուր առմամբ զայրույթով լեցված են գարավարության թեմ։ Անոն կնշեն, որ արդագարք իրավիճակներու վարչության խումբը երկրաշարժի 6-րդ օրը եկաձեն եւ միայն вороշքանագի փլադակ մակրած, որմե յետք ֆրգարարական եւ մակրման աշխատանքները գադարաձեն դեղապնակներն ու շրջቻգակավարներեն եկած կամավորներն։ Воронոգա բարգարարական խումբերու փացագայության բաժարով դասնիակ հազարավոր մարդիկ զոհված են, զորս հուղարգավորած են զանկվազային քերեսմաններու մեջ։ Դիլքան քյուղի փնագիչները մասնավորապես այսպես ներգայացուցած են իրենց բաժին հասած փորձությունը։ Մեր դուները քան տվեցան, հետո ցույն եկավ, շատ մարդիկ զոհվեցան, այստեղ մնալը դարձավ անհնար։ Թիակները փլադագեն հանելու համար մենք մեր միջոցները օկտակորձացանք։ Երեք օր քյուղի ճանապարհը անանցանելի էր։ Քանի որ տիակները քան մնացած են փլադակներ ու 닼։ Քյուղացիներու բահանջ նայն է, որ փլադակները շուտապույտ հերացվին, վերանորոգվին քյուղի ճանապարհները եւ իրենք վերաթարնան բնականոն ցանքին։ Թուրքիա բռնազավտելով արևմտյան Հայաստանի դարածքները, օկնություն չի ցուսափերեր դուժած բնակչության, անով իսկ խորացնելով մարդասիրական ճկնաժամը արևմտյան Հայաստանի մեջ։ Հայ ազգային ազատագրական շարժման Մարդիկ Սողոմոն Թելերյանը ծնած է Արևմտյան Հայաստանի Գարին նահանգի Ներքին Փակարիջ քյուղը։ 1912 թվականին ավարտած է Երզնգայ գետրոնական վարժարանը, 1918-ից 19 թվականներուն ուսումը ստացած է Թիֆլիսի Ներսիսյան վարժարանեն։ 1913 թվականին մեկնաց է Եվրոպա, ուսումը շարունակելու, ցանկայն առաջին համաշխարհային բادرազմի ըսկսելեն իդք վերաթարցած է Հայաստանը։ Մեքնած է ռազմաճագատ գրված անթրանիկի ժոգադին մեջ 1918 թվականին վիրավորված է դեղափոխված թիֆլիս 1919 թվականին մեքնած է հյուսիսային գովգաս աբա գոստանտուբոլիս 1919-20 թվականներուն Գոստաննո-Բոլսոմեջ դեր ունեցած է երիտ Թուրքերու ཐադավարությունը։ Հայերու դեղահանության եւ ցեղասպանության քաղխոր գազմագերբիչները այդ թվին ներքին Գորձոս նախարար Թալիաթ Փաշան հերագա ཐադաբարդաձեն Մահվան։ Որոշելով վրեժխնդիրը լալ Թալիաթեն, թեհլերյան Որոնաձե Զինք Քանիմը երկրի մեջ եւ վերջապես հայտնաբերած Բերլինի մեջ։ 1921 թվականի մարտի 15-ի Արավոթյան, Թեհլերյան փողոցին մեջ թիմահար գրագոցով Սպանազե Թալիաթը եւ հանձնված ոստիկանության։ Թադավարության ընթացքին բացադրadze իր արարքին թերթաբաժը՝ մերգացուցած երիտ турկերու հանցavor հագահայ քաղաքականությունը։ Գերմանացի հասարակական եւ հոգեւոր կորձիչ Հոհանես Լեպսիուս, որբես վկա մերգացուցած է երիտ турկերն ու անոնց բարակլուխները։ Թադավարությունը ըստ էության վերածված է Թալիաթի եւ հայերու թեմ իրականացված ցեղասպանության մույս կազմագերպիչներու Թադին Եվրոպայի հարաճաթեմ հասարակայնության ժնշման Բերլինի Թադարանը արտարացուցած է 25-ամյա Սողոմոնը եւ Թադարանի թահլիջեն ազատ արձակած իսկ герմանական մամուլը բահանչած է Թատ հարուցել Թուրքիո մեջ 1912-15 թվականներուն Գերմանիոյ թե Հանս վանգենհայմի թեմ հայերու գոդորածներու ժամանակ անոր հանցavor լրութեան համար։ Ազատ արտակվել են Որոշ ժամանակ Անս Թելերյան Մեքնազե Հարավսլավիա, Բելգրադ, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Սան Ֆրանսիսկո։ Ֆրանսագան ցինեմատեքի Հովանիին ներքո աշխարի ողջ հիշողությունը վերագանքնված եւ արխիվային ֆիլմերով միջάσկային հոբելյանական 10-րդ պարադոնի ծիրին մեջ գազմագերբված է Համո Բեկնազարյան հայ ֆիլմի Ռահվիրան ծրակիրը։ Ծրակիրի ծիրին մեջ կայացած են Դունը հրափուխի վրա Երգիր նայրի եւ Թուստրը ֆիլմերու վերագանքն նված դարբերակներու միջազգային շնորհանդեսները։ Սույն ցուցադրությամբ ողնարկած է հայ ֆիլմի 100-ամյագին նվիրված բեդագան միջոցառումներու ծրակիրը, որը կիրականացվի Հայաստանի Հանրապետության Գրթության, Կիդության, Մշակույթի եւ Իմառնագրթության նախարարության աճակցությամբ։ Ցուցադրության ներգա եր Ֆրանսայի մեջ Հայաստանի թեսպան Հասմիկ Դոլմաճյան։ Պեսպան Իրիելյուտին մեջ երախտագիտություն հայտնաձե հայկական ֆիլմարվեստին ցուցաբերված ուսաշածության եւ քնահանդանկին համար։ Ան բարձր քնահատadze ֆրանսական ցինեմատեքին եւ Հայաստանի ազգային ֆիլմերու գետրոնին միջև հաստատված համագործակցություննա։ Փարադոնի ծրակիրին մեջ այս տարի գցուցադրվին համաշխարհային ֆիլմարվեստի մեծ վարպետներու 85 ֆիլմեր։ Նշենք, որ այս հեղինակավոր Փարադոնին Հայաստանը մասնակցի առաջին անգամ այժմ յասին ունկնդրենք շարկմը հայկական ժողովրդական երկերու մեղեթիներ Իսկ սկաներ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիավ։